Թող փառավորվի Տիրոջ անունը եղբայրներ, քրեր ջան։ Մենք այսօր եկել ենք եւ պետք է սելներ հավատանք, որ Տեր Հիսուսը ստեղ ներկա է։ Եթե մենք պատկերացնենք, որ Տեր Հիսուսը ստեղ ներկա չի, մեր ստեղ գալը լրիվի զուր է, ժողովուրդ ջան։ Թող փառավորվի մեծ Տիրոջ անունը։ Եկեք մեր եկ, եկ, մտքերը մաքրենք բոլոր ախտերից ու կեղտերից, ինչպես եղբայրներ ասեմ։ Եկեք մեր միտքը ազատենք ծիրոճը խոսքին տեղ տալու համար, լցվելու համար։ Երբ որ սենց միշտ մտածում եմ, նայեմ ես հանից ըստեղ յուրախանչուրը իեհպարներ քուրեջան։ Յուրախանչուրը ըստեղ բոլորըս ըղելա, որ գոնե մի աշտամունքին ներկա չեն գեղե, գիտե՞ք։ Շատ էլա ըղել, բայց գոնե բոլորըս անխտի մի աշտամունք ըղելա, որ ներկա չեն գեղե, բայց հարավորվի տիրոջանունը կամ մեկը որի անունը կոչվում է հավատարիմ ինքը հավատարիմ իր խոսքի հետևը կանգնածա ինքանแมն աշտամունքի ներկայ աեղնեմ մի գույցե մեկը եղնի իրան դիմի մի գույցե մեկը եղնի որ խնդրով եկել է իրա առաջ ինչ կլինի որ ինքը ուշացած եղնի բայց մենք ինչ կանենք ժողովուրդ ջան եկել մեր խնդիրսքի չենք էլ べる Տերը ստեղ սпасելուց ա եղեմ մեզ եւ ինքը պիտի մեզ օգնակ օкнаական եղներ, օկտակար եղներ, բայց մենք ելի մենք ենք պատճառ եղը, ցերներ ուզում եմ այսօր մի փոքրիկ խոսանք ծիրոջ խոսքից, որտեվ հոգեվոր կյանքի մեջ ամենակարևոր բաներից մեկը, որ մարդը մինչև վերջտեղ հասնի։ Մաթեոս ավետարան 24-րդ գլխի 13-ի մեջ իշեսնում է, բայց ով որ մինչև վերջը համբերի, անիկա պիտի ապրի շատ տեղեր եմ ատեր Հիսուս էս խոսքը ասեմ նաև հայտնության 2-րդ գլխի մեջ հայшеցնեմ ով որ մինչև վերջ համբերի հոգևոր կյանքի մեջ սերլիներ կա հոգևոր սկիզբ եւ հոգևոր վերջ բայց ցավոք սրտի եղնեմա որ հոգևոր սկիզբը եղնեմ բայց մարմնավոր վերջա աւղնամ այդպիսի պատմություն աղել երբ որ մի եղբայր միգուցե շատերս էլ լսել ենք մի եղբայր տարիներ նստելա տեր Հիսուսի անունի համար մենք էս վկայությունները շատ ենք տալիս որ մարդը մինչև վերջ հավատարիմ աղնեմ ցելիներ բայց եղելա որ մնացելա ընդամենը 2 ամիս այդքան տարին նստելա այդ ախբերը বাজეთ երկու ամիս է, է չդիմացի։ Մենք ոչ թե դատապարտում ենքserialներ, այլ երևույթը ասում ենք, որ այսօր ինձ անից ու քեզ անից մի բան ապահանջվեմ, որ սկսել են հոգևոր պետքա մինչև վերջտեղ հասնենք։ Կեսըm չի եղնեմ, ժողովուրդ ջան։ Եղել են մարդիկ, ովքեր եղել են առաքյալների մեջ։ Ով որ եղել է առաքյալ, հուտ անունով բոլորըս գիտենք։ Քրիստոսի կողքին 3 տարի ու կես քայլելա, դեվերը անել բժշկությունների ամ մասնակց է, ականատես է ըղել, նույնիսկ ծովի վրայով տեսել է ինչպես է Հիսուսը քայլում, Պետրոսը ո՞նց է սուսվեմ։ Այս բոլոր բաները նրա աշկի առաջա առաջ կատարվե, բայց դեստը մենք որ Ղուդան չկարողացավ մինչև վերջտեղ հասնել։ Պետրոսիքի անգամ եղան դժվարություններ, սայթակումներ, Հսպետոսը մինչև վերստեղ ասավ իհպաներ՝ քուրեր։ Եսայի մարգարություն 37-րդ գլխի 3-րդ համարում էսպես ագրված։ Այսօր նեղության, կշտամբանքի եւ նախատինքի օր է։ Քանզի տղաները մինչև ծնանալու վարքյանը հասան, բայց ծնանալու ուժ չկա ծելներ հասան մինչև ծնելու վարքյանը գրվածա րոպեն չե վարքյանը հասան իննամիս սпасելա իր զավակի ծնվելուն մենք տեսնում ենք ռակելը շատ էր աղոթի ռակելը նույնիսկ այնքան շատ էր ուզում որ երեխա ունենա այնքան շատ, շատ էր աղոթա ունենքամ շատ էր փափագը նույնիսկ հակոբին Ստիպա մեր ասում էր, ես երեխա եմ ուզեմ, ինչքան աղոթել էս គինը, ինչքան ա սпасել էս ձավակին իննամիս կրելով, դժվարություններով, ծանրություններով եւ եկել ա, վարկյանը, ա, է այն վարքյանը, որ պետքա ինքը ուրախանա, միգուցե շորեր էլ առել, միգուցե չգիտեմ, օրորոցներ էլ առել, ինչ որ բաներ էր պատրաստել, որ ուտեւ ձավակ ա ունենալու, բայց տեսնում եք եղբայրներ, կուրեր, որ ծնելու վարքանին գրված ա որ Ռակելը իր շունչը փչեց, իր հոգին տվեց։ Այսինքն, այս մարդը իր ճանապարհն անցել էր, բայց մինչև վերջի վարքանը չկարողացավ ուրախանալ, ճապրեց։ Հառակած 24-տասնամ գրված ա, եթե նեղության օրը թուլանաս, ուժդ քիչ է։ Մյուրիಷ್ಟեղ հիշեցնեմ, եթե հետևակի հետ չենք կարэм քայլենք, բա ինչ պիտի անենք, երբ որ գա ձիաորը։ Ինչնա խնդիրը, ինչա պահանջվում մեզանի ձեղպաներ քուրեր, մենք բոլորս նույն խալոզները լսող մարդիկ ենք, նույն կերակուրը ուտող մարդիկ ենք, մեզ երիվի թե էլ պետք է լճի որ տարբեր ձևերով ասվի, որովհետև բոլորս նույնը լսում ենք եղբայրներ քուրեր։ Բոլորս լավ տեղյակ են հոգևոր կյանքի, այսպես ասած, շատ բաներին, մարունքներին տեղյակ են։ Ինչա հա, մեզանից պահանջվեմ, ինչնա խանգարողը, ինչի համար մարտիկ տեղ չեն հասնեմ, ինչի համար մնում են ճանապարի կեսին ցուրգիր քասեմ, ուժդ քիչ ա ըղե, ուժդ քիչ ա ըղե, չես կարողացել հասնես մինչև վերջ։ Եթե մեկ պակաս է լեղնի եղբայրներ գուրեր, դա մինչև վերջը չի ինչեւ վերջը երբ որ հասնում ես վերջին ինչ է պահանջվում հինգ կույսերից ինչ է պահանջվել նրանցից ինչներ պակասը ինչի պակաս են ունեցել նրանք կույս են եղել բոլորը անարատ են եղել բոլորը մաքուր են եղել բոլորը ամբից են եղել բոլորը ոչ մի տարբերություն չի եղել ոչ մեկը չի նկատել տարբերությունը Ա ինչի պակաս ա ըղե աշտամունքների գալու պակաս ա ըղե եթե այդպիսի բաների պակաս եղներ որևէ հանդիմանություն մի գուցե տեղ հասնել այս մարդկանցից այդ հինգից գոնա մի քանիսը դառնային իմաստուն որտեւ երբ որ մարդու սխալը ասվամա այդ մարդը մտածեմ այդ մարդը շտկվեմ ա բա ինչ պակաս են ունեցել այս քույսերը որ հիմար կոչվեցին որ տեղ չհասան յուղի պակաս ունեին նրանց յուղը բավական չէր մինչեւ վերջ վառելու համար եղբայրներ քուրեր Երեմիա մարգարության 14-համար 3 14 գլուխ 3-որդ համարը շատ հետաքրքիր ասեմ ես սուրբ գրքից այս համարը կապում եմ այս քույսերի հետ ովքեր եկան տեսան իրանք յուղերը heriq չի իրանք ուժը heriq չի իրանք

ունենք մենք հնարավորություն լծվելու ունենք մենք հնարավորություն այդ զորությունը ձեռք բերելու բայց երբ որ նայենք տեսնում ենք որ մեր մեջ տկարություն մենք ունենք տկարություն մենք կարծես թե չենք հասկանեմ հիշեք գալու է անպայման այդ 7-ը սովի տարիները իեհպաներ քուրեր Այսօր արատության ժամանակա, որովևէ մեկը քեզ չի խանգարում, որովևէ մեկը քեզ չի ստիպում, նույնիսկ այդտեսի բան ով ա տեսե, որ մարդուն խնդրեմ, որ հոգևոր դառնա, մարդուն աղաչեմ, որ աշտամունքների գա, այդտեսի բան ոչ մի դարերում չի եղել եղբայրներ ցուրեր მარტო ուm խնդրեմ էս ստեղծում էս պայմաններ, պետքա տակ հաստեմ էս, պետքա չգիտեմ սարցնեմ էս ամեն բանանեմ էս, որ մարտը հոգևոր եղնի, ça ինչա նշանակա որ 7-ը արած տարիներն այղբաներ քուրեր, որովե մեկը չեր պատկերացնի, որ Եգիպտոսի մեջ գա սովիթ տարիներ, մարտիկ ցանեմ էն բերկը կրկնակի ծորենները լրիվ մեծ ծորեններ, ընտի ծորեններ, էս մարտիկ ասում են, ի՞նչն է եղնելու տարբերությունը Եվ երկրորդ ថ្ងៃն ցանեմ, տեսնում են ավելի ճող pašarներ, երրորդ ថ្ងៃն ցանեմ, ավելի ուժեղ, 4-րդ, 5-րդ, 6-րդ, 7-րդ, այս մարտիկ մտածում են, այսպես է գնալու իա, այսպես է գնալու իա, երբ որ Տերը գամես կզարթնացնեն, երբ որ Տերը գա, ինչ որ մի բանկերնի, մեկը կասի, որ արդեն ժամանակն է, մեք էդ 5 րոպեն, էդ 10 րոպեն, էդ 5 օրը կարանք մենք նորից voting կանգնենք, մենք կարանք պատրաստվենք բայց երկան 7-ը սովիտարիները առաջին տարին անցան մի կերպ երկրորդ տարին անասունները ծախեցին երրորդ տարին արտերը ծախեցին չորրորդ տարին ունեցվածքը ծախեցին հինգերորդ տարին իրանս ծախեցին իրանս ծախեցին ստրկության ու գերության եղբայրներ քուրեր այդպիսի բան չկա եթե Սուրբ Գիրքը ասում է այսօր մենք ժամանակնա որ լծվենք ժամանակնա որ լծվենք ծիրոճմով այսօր ինչինա եղբայրները հիշեցրեցին այսօր ինչին ենք տալիս այդ տարբերությունը հրութը եւ որփան եղբայրը հիշեցրեց բայց ուրիշ քույրեր է կային երբ որ Տեր Հիսուս եկել էր իր անստուն նրանցից մեկը զբաղված էր շատ կարևոր գործով նա ëntիշ կերակուրներ էր պատրաստեմ Նանտիշ բաներ էր պատրաստեմ։ Նա ուզում էր Հիսուսին հյուրասիրի, ամեն բան ընտիր եղնի, ամեն բան ճոխ եղնի, ամենա ամեն լավը եղնի։ Եղբայրներ քուր էր, բայց մեկը կար քուրերից նրան չեր ոգնեմ, որտեվ ինքը մի բանի պակաս ուներ։ Ինքը տեսնում էր, որ ինքը մի բանի պակաս ունի, միթե իր ֆայմը չեր հասնի Հիսուսին ինձանից ու քեզանից լավ հյուրասիրելու։ Ինքը նստել էր տալ Հիսուսի ցոտների մոտ։ Ու let's փամենք կյանքի խոսքով։ Երբ որ իրա քույրը անգամ իրան հանդիմանեց, Տեր Հիսուսը մի բան ասավ, հասավ, ասավ. Մարտա ասավ. Մարիամը ընտրելա ճիշտ բաժինը, աղեկ բաժինը։ Այսօր եղբայրներ, քուրեր, տեսնում ենք խաչի մոտ, ես եղբայրներին հարցրեցի, ովքեր են խաչի մոտ։ Մարիամը խաչի մոտ էր։ Մարիամը խաչի մոտ էր, ինչե վերջ բայց մարդ հայանունը չկար։ եղբայրներ քույրեր, սա հեքիաթներ չի։ Այսօր մենք բոլորս ներկա ենք, այսօր մենք բոլորս ունենք սկիզբ։ Գնացել ենք հոգևորը սկսել ենք, շատ են գլաց եղել, շատ հիվանդություններ են բժշկվել, վկան են եղել, այո, բժշկություն երգնում են, tirozh ներկայությունը կա։ Շատ ճշտամունքի ենք աիցելու, շատ են գլաց եղել, դա լավ բան է, բայց մեզ պետք է այս ամենը մինչև վերջ տանելու։ Միթե մենք ավելի ուժեղ են կեղնելու Սամսոնից, միթե մենք ավելի ուժեղ են կեղնելու Դեմասից, որ араքյալների հետ երևին բերելներ էր հալություն տալիս։ Միթե այս մարդիկ թույլ են եղե, միթե այս մարդիկ չեն հասկացել, շատ լավ են հասկացել եղբայրներ քույրեր, բայց այսօր մենք պետք է լծվենք, մենք լծվենք ու լծվենք այդ յուղն ապաճառ ներնելու, եթե քո ամանի մեջ եղավ այդ մի փոքր յուղը, չափը, չի ասեմ, չափը չի ասեմ։ Համանից մեջ եթե եղավ այդ փոկր յուղը մարգարեն ասումա այս յուղը այս կարասից չի պակասելու մինչեւ որ տերը երկնքից անձրև ուղարկի երբ որ Եղիան գնա մեր ճանապար հոգնել էր բայց ճանապարը հերու էր հրեշտակը վեր կացրեց վեր կաց Եղյա այս շոթը կեր այս ջուրը խմի կո ճանապարը երկարա երբ որ կերավ ու խմեց դուրս չեկավ ճանապարի Նորից հանգստացավ։ Նորից ეგոր տանկան վերակացնեմ, վերկաց կեր ու խմիր, նոր եմ կերե։ Նոր եմ կերես, ովա չեմ։ Ինչ կարիք կա այդքան ուտելու, եղյա։ Մինչև։ Երկու անգամ չուտես, չես կարա տեղ հասնես։ Այսօր եղբայրներ, քուրեր, մի մի գուցե մտածեմ ենք։ Լսել ենք, նույն բանն են ասում, նույն խարոզներնա։ Նույն հանդիմանություններնա, ուրիշ բան չկա, այս գրքից ուրիշ բան չեն ասում եղբայրներ, քուրեր, գերեկ ու լցվեք։ Այսօր մեզանից ո՞վ ունի իր սենյակ աղօթքի, որ աղօթքների մեջա։ Գիտե՞ք, մենք մտածում ենք, ոնց կարող ենք լցվենք, ոնց կարող ենք լցվենք։ Երբ որ Տեր Հիսուսը Գետսեմանի ճարտեզամ աղօթքեր անեմ, հասել էր համարյա վերջին ինքը կարար ասեր ես հասել եմ ամենավերջին ո՞ջ եղբայրներ քուրեր Տեր Հիսուսը դեռ չէր հասել ամենավերջին ինքը Տեր Հիսուսն էր բայց գրվածա հրեշտակը իջավ ու ինչ էր անում զորացնում էր Հիսուսին Որտեւ Տեր Հիսուսը դեռ մինչև վերջը չէր հասել ինքը մինչև վերջ հասավ երբոր խաչի վրա ինք հասավ ամեն բան կատարվելա մենք տեսնում ենք որ խաչի այդ կատարելուց ընդհանեն ռոպեներ առաջ Իրան փորձության մեջ էին գցեմ։ Սատանան ուզում էր, որ խափանվի այդ գործը, մեզ չուզելու։ Միթե մեզ պետք է ասի, «Չէ, դուք ազատ մարդիկ եք, արդեն Հիսուսը ձեր փողարեն ամեն բան արել է, իղբայներ քուրեր»։ Մինչև մեր վերջի օրը, ճշտամին մեզ հանգիս չի տալու։ Ինքը պետք է աշխատի քս քծի ոգևոր վիճակից, ինքը պետք է հենց անի, որ թուլանանք, մեր ուժը պակասի, բայց կա այս հրեշտակը, որը կարա քեզ զորացնի, ինչպես տիրոջը զորացնում է։ Այսօր մենք եկել ենք այստեղ, որ հանդիպելու Քրիստոսի հետ, մեր զորությունը ստանալու եղբայրներ քույրեր։ Միգուցե ասենք, այս աշտամունքին հալmarchի, մյուսին կմասնակցենք, այո, կարող ես մասնակցես, բայց կարող ա նաև չմասնակցես։ Այսօրվա յուղը պետք ա վերցնես, այսօրվանը պետք է քամեն եղբայրներ քույրեր։ Երբ որ Տեր Հիսուսը սոված էր նստած էր սամարիայի այդ քինը կնոջ հետ զրուց էր անում եւ աշակերտներ եկան հաց էին բերել հաց էին բերել եւ հասավ ես կերակուր ունեմ ուտելու որ դուք չգիտեք այդ ով է տվել այդ ի՞նչ կերակուր է իեհպաներ քուրեր ասма իմ կերակուրը իմ խորհրդս կամքը կատարելնա այսինքն վկայելնա այսօր մեր կյանքի մեջ ունենք այդ pašarները Չէ որ вороհողը ինքննա вороհվում։ Ուզում ես լծվես, դու պետքա Հիսուսի անունը վկայես, դու պետքա Տիրոջ անունը աշխարի մեջ, մարդկանց մեջ, այդ ուրախությունը, դու պետքա մարդկանց վկայես, որ դու լծվես Եղբայրներ քուրեր։ Մենք ունենք լծվելու կարիք, ուրիշ մեր պակասը, մեր խնդիրը Սուրբ ոգու այսօր լեցունություննա։ Մենք շատ բան ենք տեսել, մենք շատ եղբայրների ենք ճանաչում, մենք շատ ճանապարհ ենք անցել իրար հետ։ Անցել են եղբայրներ քուրեր ջան, ոչ մեկը ձեզ դա մասին բան չի ասում, բայց մեզ պետք է մինչև վերջ համբերենք, մինչև վերջ գնանք։ Այսօր աղօթքների համար։ Ինչ ժամերով աղօթք։ Այսօր ինչքան ենք ծիրոջ հետ առանձնանում, լցվում, զրուցում։ 5 ռոպեանոց աղօթքներ, երբ որ Մովսեսը Սարի վրա ጢրոջ էդ զրուցըմեր, ጢրոջ էտ աղոթում էր 40 օր աղոթեց։ Նա չեր խնդրել Հիսուս Ժան ինձ մաքրի, նա չեր խնդրել Տեր Աստված, հենց հարա որ ես իշնեմ, իմ մարմինը յուրահատուկ մարմին եղնի, բայց երբ որ ինքս սարից իջավ, գրվածա մարդիկ իրենց չեն կարող նայեն, ինչի համար, որովհետև նրա երեսը նրա մορթ անգամ փայլը իմ պատկերացնում եկ ոչ միայն նրա հոգիներ փայլը եղբայրներ կուրեր։ Ինի նրա Երեսի մորթին այդ ներկայությունից ֆայլը մեր, իրա լեցունությունից ֆայլը մեր։ Սավուգի մասին Դավիթը այսպեսի, երբ որ երկಮան նրա համար այդ իրա վերջի երկը, այսպես ասած, Գովամ ասավուգին, գիտեք ինչ խոսք ասեմ, ասում է Սավուգի վահանը կարծես թե յուղով չերոծված եթե ոծված եղներ եթե դյուղ եղներ սավուղը չեր ընկնելու եւ Դավիթ ասում է կարծես թե այն վահանը այն հավատքը որ պահելա ինչե վերջ կարողացավ կարծես թե յուղով չերոծված սելներ ես ուզում եմ ամփոփեմ իմ խոսքը մենք ունենք կարի գլծվելու այս լavorերը հատնելու յա Այս ժամանակները, որ մենք ունենք, հնարավորություն իրար տենալու, իրարอิส իներգություն ընտրելու, իրար համբուրելու, իրար փաթաթվելու, հատնելու է։ Ոչ մեկը չի հավատում, որ սովի տարիներ կգա։ Ոչ մեկը չի հավատում։ Ոչ մեկը չի հավատում, որ մի վարկյան հետո կարա երկրաշարժ եղնի զրո դառնա բոլորը։ Ոչ մեկը չի հավատում, մարդիկ քնած են խաղաղ։ Ոչ մեկը չի հավատն վադբանին եւ այն էլ որ այդ վադբանը կարա իրահետ եռնի։ Մեզանից ոչ մեկը չուսեմ դրան հավատա, իղբաներ քուրեր։ Բայց հոգեվոր կյանքի մեջ կա իրականություն։ Հոգեվոր սկսել եւ հոգեվոր ավարտել, փարաորվի մեր տիրոջանունը։ Էկեքսելիներ կանգնենք ոդքի մեր տիրոջ առաջ։ Էկեք կանգնենք ոդքի ու մեր ներսը նորից նայենք այդ հինգ քույսերի վրա ոչ մեկը դրսից բան չեր բռնեմ ոչ մեկը չեր ասում այս հրա պակաս ունես հրա պակաս ունես այսօր սելիներ եթե մեզ էլ չենք ասում որևէ մեկին չեն ասում բայց ունենք այդ պակասը թե չունենք Եթե ունենք, պետք է մեր վահանը յուղով ոծված եղնի։ Մենք պետք է նայենք մեր ամանների մեջ, այսօր ժամանակն է լծվելու, ծուրփոկուն տեղ տալու, ծուրփոկու աղօթներ անելու։ Պետք է լծվենք եղբայրներ քուրեր, ծուրփոկին մեր մեջ եկել է, ոչ թե որ մենք մեր մեջ հանդեստանա, ինք է եկել է լեզուների աղօթների մեջ, մեր անձերը նորոգելու, մեր հոգիները նորոգելու համար, հառavorվի մեր ծիրոճանունը։ Հալելույա քեզ Տեր։ Սկիբի գաուր եմ եմես Հալելույա Հիսուս ջան։ Մեր ողորմած Աստված բարձր է Հիսուս ջան։ Պարավոր վիանուն դ մեզ տես